Բաքուն համաձայն է կարգավորել հարաբերությունները Հայաստանի հետ միմյանց ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը ճանաչելու հիմքով, մաքում հայտարել է Ադրբեջանի մշտական առաքելության առաջին քարտուղար Վադիմ Գուսմանը։ Trilateral statements of 10 November 2020. Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի առաջնորդների միջև 2020 թվականի նոյեմբերի 9-ին և 2021-ի հունվարի 11-ին ստորագրված երակոմ փաստաթղթերը եզակի հնարավորություն են ստեղծում Հարավային Կովկասում տևական խաղաղություն և անվտանգություն հաստատելու համար միջազգային իրավունքի հիմնարար նորմերի և սկզբունքների հիման վրա։ Վադիմ Գուսմանը ասել է, թե Բաքվի առաջնահերթությունն է վերակառուցել ազատագրված տարածքները, վերականգնել տրանսպորտային ու հաղորդակցության կապերը տեղահանված անձանց անվտանգ վերադարձի համար։ Ադրբեջանը բազմիցս հայտարարել է, որ պատրաստ է կարգավորել հարաբերությունները Հայաստանի հետ միմյանց տարածքային ամբողջականության հանդեպ հարգանքի հիման վրա, միջազգայնորեն ճանաչված սահմանների շրջանակներում։ Մենք ակնկալում ենք նույն արձագանքը Հայաստանից։ Միևնույն ժամանակ Մաքում Հայաստանի Հանրապետության մշտական ներկայացուցչի տեղակալ Դավիթ Կնյազյանը իր ելույթում ընդգծել է, որ Ադրբեջանը խախտում է Հայաստանի տարածքային ամբողջականություն։ 2021 թվականի մայիսից սկսած Հայաստանի տարածքային ամբողջականության դեմ զինված ոտնձգությունը Սյունիքի և Գեղարքունիքի ուղությամբ, որն ուղեկցվում է Ադրբեջանի բարձր ղեկավարության տարածքային անխոհեմ պահանջներով, կարող է ավելի մեծացնել լարվածությունը և ապակայունացնել իրավիճակը տարածաշրջանում, լրջորեն սպառնալով տարածաշրջանային և միջազգային խաղաղությանը և անվտանգությանը։ Պատերազմից հետո Հայաստանի և Ադրբեջանի հարաբերությունների կարգավորման հարցը Հարևան երկրների օրակարգում է։ Այս գործընթացին ուշադիր հետևում է նաև Թուրքիան, ցանկանալով ակտիվ դերակատարություն ունենալ։ Այսօր Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն Լվովի համալսարանում իր ելույթի ժամանակ հայտարել է, թե Հայաստանի և Ադրբեջանի միջև համագործակցության կարող են հասնել միայն նորարարական և նախաձեռնող դիվանագիտության ճանապարհով։ Նա նշել է, որ Սևծովյան տնտեսական համագործակցության կազմակերպությունը միակ կառույցն է, որը միավորում է վիճելի հարցեր ունեցող երկրներին, Ռուսաստանին, Ուկրաինային, Թուրքիային, Հունաստանին, Ադրբեջանին և Հայաստանին։ Թուրքիայի արտաքին գերատեսչության ղեկավարը ընդգծել է, որ այս կազմակերպության ստեղծումը 30 տարի առաջ ԽՍՀՄ-ի փլուզումից անմիջապես հետո հենց նորարարական գաղափար էր և այսօր էլ այդ կառույցը ներդրում ունի տարածաշրջանային համագործակցության խթանման գործում։ Վերջին շրջանում Թուրքիան ջանում է մեծացնել իր ազդեցությունը Կովկասյան տարածաշրջանում և հաշտարարի դեր ստանցնել հակամարտող կողմերի միջև։ Անկարայից պարբերաբար դրական հայտարարություններ են հնչում Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման վերաբերյալ։ Միևնույն ժամանակ թուրքական իշխանությունները այս գործընթացը կապում են Հայաստան-Ադրբեջան հաշտեցման հետ։ Հայաստանից էլ ամենաբարձր վարչապետի մակարդակով հայտարարում են, որ դեմ չեն հայ-թուրքական երկխոսությանը, սակայն դա չպետք է կապվի Ադրբեջանի պահանջած Զանգեզուրի միջանցքի հետ։